Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Մյունխենի անվտանգության 56-րդ համաժողովին մասնակցելու համար այսօր գտնվում է Գերմանիայում։ Այսօր Մյունխենի անվտանգության խորհրդաժողովի շրջանակներում Իլհամ Ալիևը հանդիպել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահ Պիտեր Մաուրերի հետ։ Հանդիպմանը նախագահ Իլհամ Ալիևն ընդգծել է հայկական գերության մեջ գտնվող ադրբեջանցի քաղաքացիական անձինք Դիլհամ Ասկերովի և Շահպազ Գուլիևի ազատման և այդ ուղղությամբ ջանքերի ավելացման կարևորությունը։ Երկրի ղեկավարը կարևորել է գերիների և պատանդների բոլորը բոլորի դիմաց սկզբունքով փոխանակումը հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտության համատեքստում։ Նույն օրը նախագահ Իլհամ Ալիևը հանդիպել է Գերմանիայի Արևելյան Բիզնես Ասոցիացիայի Հարավային Կովկասի հարցով աշխատանքային խմբի ղեկավար Վերիդոս GmbH-ի գործադիր քարտուղար Ադրիաս Ռեշմայերի, ինչպես նաև Շանհայի համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղար Վլադիմիր Նորովի հետ։ Մյունխենի անվտանգության ամենամյա համաժողովում հավաքվել են աշխարհի ավելի քան 500 սրաստիճան քաղաքական գործիչներ։ Ինչպես ակնկալվում է, Չինաստանում կորոնովիրուսի բրնկման հարցը կդառնա ֆորումում քննարկվող հիմնական թեմաներից մեկը։ 1963 թվականին հիմնադրված Մյունխենի անվտանգության համաժողովը միջազգային քննարկման հարթակ է, որն ամեն տարի հավաքում է ամբողջ աշխարհից քաղաքական առաջնորդների։